Ուզում եմ քեզ հետ խոսել, Յուրա։ Ավելի բարին է պարզ գործ արած կլնես, եթե երեխուն կնացնես։ Հա, չես ուզում խոսել, չես ուզում ասել, դա ում վզնոցն էր, որը տենց քաղցր ձևով ապիկ մեջ պահել էր։ Գիշերա, լսի այ աղջի։ Հա, գիտեմ, որ գիշերա։ Գիշերները մենք հիշողության և երազանքների գիրկն ենք ընկնում սովորաբար։ Եթե դու էլ պարկես երեխի հետ քնես, ներվերդ կհանգստանա, փորձի, խորհուրդ եմ տալիս։ Սիրտս ցավում է, Յուրա, որ քեզ համապատասխան խորհուրդ չեմ կարող տալ։ Ես խորհրդի կարիք չունեմ։ Ինչից կարելի է միայն ենթադրել, որ նրան գտել ես։ Աղջիկ, ջոգի, դու խմել ես, հարբած ես, ասածներից բան չեմ ջոգում։ Անժելիտ որտեղ ես գտել, երբ ես պարզել, որ ողջ ա, երբ ես մեղքի զգացողությունից ազատվել, Յուրա։ Ինչի ես այդպես զարմացած նայում։ Անժելը ողջ ա, այդ ցեպն էլ իրանն ա, չէ՞։ Եթե այդ միտքը քեզ կհովացնի, ասածը չեմ հերքի, հա, իրանն ա։ Ինչպես նաև չես հերքի, որ նա ողջ ա։ Ոչ, չեմ հերքում։ Հիմքը երեխեն ոնց ա։ Սպո, երեխում ոտ մրցածություն ա։ Իսկ դու դանդաղ վարի, որ տուն հասնա։ Արա, ինչ տուն, արա, երեխես ջերմության մեջ ա, կշեմ քաղաք, հասնենք հիվանդանոց, արա։ Սպո, արդեն իմ ջերմությունն ա բարձրանքով վարելուց, երեխուն հիվանդանոց պետք չի։ Հիմքը այդ մի մատ երեխուն չտանենք, լատ նայեն ասեն ինչից ա ջերմությունը, ոս պետք չի։ Մրցածությունն ամենապարզ տարբերակն ա։ Ամեն դեպքում հասնում ենք քաղաք ու երեխուն բժշկին ենք ցույց տալու։ Չէ, ախպերս, մեռնեմ ջանի, տարա դուխդ բարձր արա։ Դրանցի ներս ուրեմն շուտ։ Ինչ ես աշկերտ վրես չռել, հա՞։ Հսա որ մյատ այս ես տան պարկացը տեղը կմնաս կասեմ։ Ինչի՞։ Չափ ու սահմանդ լրիվ կորցրել ես, գացել ես, դու աղջի։ Ես ինչ ա վիճակըդ։ Առաջ անգամ էլ խմիր չօգտագործում։ Լյովիկ, շատ խիստ ես դու իմ հետ, կարողը դու իմ պապան ես, հմ։ Պապատ չեմ, պապայդ բաս թողածն եմ լրացնելու հեսա։ Բայց ոչ էստեղ, լո՞վ։ Քեզ վայրենու պես ես սպանում, այն ծնունդում ինձ խայտառակ արեցիր, ավել լավը չգա էլ էսի։ Սրանից հետո էլ չես գա ոչ մի տեղ դու։ Վեր կաս տուն են գնում, շուտ արա։ Չեմ գալի։ Վեր կաց ասեցի։ Լավ չեմ, արի վաղը առավոտ նոր գնանք էլի, գնամ քնեմ, հմ։ Հել ասեցի, շուտ արա, ես խելքիդ էլ ուզում էր մենակ գայր, հա։ Դեբիլ, գայր լողանայր, խեղտվեր, դառնայր անհիշատակ մեռել, էլ շուտ արա, այդանք թո պապատ մի հատ դեմքը տենա իսկական։ Խայտառակ ես դու ինձ անում, էլ շուտ արա։ Հրիկս ենքան չի ուզում իմ տղան լինի, որ պախել ատնից։ Ախ, բայց ես շատ կուզեի, որ այդ լակոտն իմը լիներ, պապայի գերեզման։ Ես միշտ էլ այդ մեկի հանդեպ ուրիշ եմ եղել, ուրիշ զգացողություններ եմ ունեցել։ Բայց ներքին ձայնի վրա հիմնվել պետք չի, ոնց որ յուրիկներ ասում գիտությամբ պիտի ապացուցվի։ Հայ քեզ ճակատագիր, Ֆրիկիս դեմ էի տվել յուրիկին ու ասում էի, «Էտա տղետա»։ Ախ, ախ։ Զավենն էլ ընտեղ ինձ գցեց կրակ, այ մարդ, ուղեղս պայթում ա, չեմ իմանում, որ մեկի մասին մտածեմ։ Thank you.
թե ինձ ասացներիդ համար ես դարդանում, ասեմ, որ կարիք չկա, նստվածք չի մնացել։ Ինչի է ինձ այդքան շատ ես սիրում։ Հոգումս էլ տեղ չկա նստվածքի համար։ Կարող է գամ մի օր, ես արթնանամ ու քեզ էլ կողքից չտեսնեմ։ Որ առաջ տենց բան ասեր, գուցե և տարիներով հետդ խռով մնայի, բայց գիտես, հասցրել ես նրան, որ ես էլ եմ սկսել մտածել այդ մասին, ու չեմ բացառում, որ կարողա ու այդ օրը գա։ Իսկ դու հարցրու, թե ես ինչ եմ ուզգում։ Քեզ ինչ է եղել։ Հա, քեզ ինչ է եղել։ Դու քար ես, երկաթ ես, դու ոչ մի բանը չես ուզգում, քեզ ոչ մի բանը չի կոտրում, դու արձանի պես կայուն ես մնում։ Չէ, Վարդուշ, չէ, ճաքեր եմ տալիս։ Չեմ հավատում, ջանուլ, քո միակ ու ամենամեծ ճաքը Մաքսիս մահն էր։ Իմ Մաքսը չի մահացել, իմ Մաքսը ապրում է, իմ Մաքսը միշտ կա, իմ Մաքսը ողջ է։ Դե եթե Մաքսի մահն էլ քեզ չկոտրեց, էլ քեզ գլորվել չկա։ Մաքսիս հետ կատարված ինձ համար երկրաշարժ էր, իսկ երկրաշարժից հետո կարոզում եմ մի քանի վարկյանի հարցը։ Ինձ նենց հետաքրքիրա, թե դու ինչ ես մտածում, իրականում դու ինչ ես զգում, թե ինչ ա կատարվում քո հոգում։ Դու միշտ ասում ես են ինչ մտածում ես, թե չէ, ընդհանրապես պարզ մաքուր ես իմ հետ, թե իմ հետ էլ ես խաղում ոնց որ բոլորի հետ։ Հիմա ես պահին զգում եմ, որ հողը փախնում ավոտների տակից, որ կորցրել եմ առաջվա իմ փառքը, որ շատ բան եմ կորցրել իմ տիրապետությունից, շատ բան եմ աչկաթողարել, ինչի չես քնել։ Որ ասում եմ քեզ գլորվել չկա, չես հավատում։ Կա, Արդուշ, կա, երբ որ կտեսնես, որ ինձ հորիզոնական դիրքով դուրս են բերում այստեղից, այդ ժամանակ կհամոզվես, որ ինձ էլ գլորվել կա։ Զանգելուս համար կներես, ուղղակի չէի կարող չզանգել։ Խնդիր չկա, ինձ նույնիսկ հաճելի է, որ դու զանգել ես։ Ֆրիկը քեզ հետ է։ Չէ, Ֆրիկն էր ժամին ինձ հետ ոնց կլիներ։ Ֆրիկը չկա, տուն չի եկել ու բոլորս էլ անհանգիստ ենք, մտածեցին կարող է քեզ հետ լինի։ Բայց ինչի եք անհանգիստ,
Ֆրիկը քաղաքից դուրս չէր գնալու։ Չէ։ Այսինքն այդ ո՞նց քաղաքից դուրս։ Դե ինքը ինձ հրաժեշտ տվեց ու ասաց, որ որոշ ժամանակով գնում է քաղաքից։ Օպուշ, ինքնա գլուխ ինչեր է սանում։ Ալո։ Հա, Ջանի ջան, լսեցի, իսկ չասեց ուրա գնում կամ երբ կգա։ Չէ, ասաց մի շաբաթով գնում է, բայց չասեց ուր։ Տղաները կգժվեն, երբ իմանան։ Վայ բաբի, այնպես արձագանքեցիր, ես էլ սկսեցի անհանգստանալ։ Գնաց ընտանիքը։ Կամաց, չես արտնացնես մարդկանց։ Անի, ես չեմ ջոգում, խիտ ունեքան, խիտ բերյամո հիվանդանը չգնացինք։ Սպո երեխան հիմա լավատակություն չունի, կբարձրանանք տեղ կտամ, ու ամեն ինչ լավ կլինի։ Լավ, եթե առավոտը տնք տնքած ես երեխան, բերյամո հիվանդանոց։ Վերջապես հասնում տուն։ Այս սաղիս ջերմությունն է քիչ։ Ուրեմն երևի կբարձրանա։ Այսինքն հարլավելի հորս արել մի սկսի, այնքը։ Այսօր ունես դուրս եկավ քո այդ վստահությունը, քո այդ պահձերշկեն։ Կյանքս հաստատ քեզ բան եմ ասում։ Չկա մեկը, որ ես կդավաճանեմ քեզ իր հետ։ Եթե ես քեզ հիմա չհավատայի, այստեղ չէ լինի։ Բայց հասկացի, որ այդ տեսարանը ինձ համար զզվելի էր։ Գիտեմ քեզ։ Դրա համար կներես, արի թեման պատին երեխով զբաղվի տալ քնցրա ժամը։ Մենել մեզ հետ չվերցրինք։ Ոչ չէ լինի, որ ինքն էլ քո մասին այնքան հոգ տաներ ու մտածեր, ինչքան դու իր մասին։ Ինքն իմ հանդեպ էդպես է։ Լավ, հիմա մենք եկել ենք ստեղ Սիմայից խոսանք, հա բալես։ Պապա, երբ են գնալու մամայի մոտ։ Ժակլին ջան։ Բալա, ես մենակ եմ գնում։ Պապ, դու ասել էիր, որ մենք գնալու ենք մամային մեզ հետ բերեն։ Հա բալես, չեմ խաթել։ Ես կգնամ, մամային կվերցնեմ, կգամ ծավալ տանեմ։ Չէ, դու նորից ինձ խաբում ես։ Ժակտին ջան, ինչով եմ քեզ խաբում, բալա, դու մամայի հետ խոսեցիր, չէ՞։ Մաման ասաց ինքը կգա։ Ես չի։ Մամային ի՞նչ ա եղել, որ դու պիտի գնաս իրան բերես։ Ինքը չի կարող գալ։ Բալա, դե մաման այդ ավտովթարից հետո իրան այնքան էլ լավ չի զգում։ Ու բժիշկները խորհուրդ են տվել, որ ինքը որոշ ժամանակ պարկած մնա։ Ու դրա համար իրան պետք ա որ բերենք, հա, ծավալ տանեմ։ Բայց դու մի վախեցի։ Մի որոշ ժամանակից հետո ինքը նորից կքայլի, Ժակլին ջան։ Ես մամայի մասին հոգ կտանեմ, ինքը ինձ ասի, ես կանեմ։ Ես չեմ էլ կասկածում, աղջիկս։ Երբ են գնում, վաղը։ Ժակլին ջան, դու կմնաս Բալա Սիմայի մոտ, ես շուտ կգնամ, մամային կվերցնեմ ու կգամ։ Չէ, պա։ Ժակլին, երկու օր։ Ոչ մի օր, պապ, ես Սիմայի չեմ մնայի, ես գալիս եմ քեզ հետ։ Ժակլին, մամայս կարոտել եմ, ուզում եմ իրան տեսնեմ։ Ես չեմ ուզում մնամ Սիմայի մոտ, ինքը լավն է, բայց ես ուզում եմ գամ քո հետ։ Ժակլին ջան, մենակ լաց չլինես։ Երթի որ ինձ է կտանես։ Կտանեմ։ Դու մենակ մի լացի, թե չէ մամայի ձեռքից չեմ բռնի ես։ Հասկացա։ Իզուր եմ փնտրում։ Ձեզ ոչ սազական քայլակողությունը, Բալայան։ Տեսնեմ ձեր հայրն ինչ է ասելու, մի գուցե նա ավելի ազնիվ գտնվի։ Ափսոս դուրս եմ գալիս, թե չէ դեռ երկար կզրուցեինք։ Պատմեիր ձեր հանգստից։ Մի խոսքով,
հոգ չի, կգամ տուն կխոսենք։ Արի, ես կեզ կտանեմ, պաչոտնիկի չսնեմ, ուրիս կնեմ։ Չէ, չէ, շնակալեմ, երբեմն սիրում եմ կայլել, հա? Այ, որս տարեմ, լավ ոս կասես, ասա բայս տոնգերունը վեկալի, եսը գամը, ինչ ալ է։ Կեզնից մի օր մի խելոք բան չես լսի, Սպարտակ։ Դրանից խելոք, պապ ջան, ես կմտնեմ կողիսին։ Էմիլի ջան, ես ավազակը կեզ լավա նարել։ Հաբավոնց, պապի ջան։ Հոգատարա եղել։ Ոտի դոք։ Դու ինչ ես խոսում, թող աղջիկը բերանը բացի։ Հատ բերան բաց։ Պապի ամեն ինչ կարքին էր։ Շատ ուրախ եմ, շատ ուրախ եմ, որ վերջապես հաշտվեցիք, խելոքացաք։ Լավ, գոնե չես թողում տանեմ, արի միջև դուր ճանապարեմ, հա։ Լավ, լավ, հոգիս կերար, գնանք։ Արի, մեկի միատ երկուատ լավ համար կակտա։ Մամ, օգնելու բան կա։ Մամ, ինչ որ անա աղել։ Էմլի ջան, գիշերով որ եկաք, ինչի չարտնացրիր։ Սեմում քնած էի, կոմաստը որն էր, որ ձեզ արտնացնեի։ Քնած է երեխի։ Հա, մտածում էի ջերմությունը կվերացրանա, բայց արդեն լավ է։ Երեխուս մրսացրել եք, կամ էլ ատամիկները հանում։ Մամ, մեկա ինձ չես խաբի, տխուր ես, ասա ինչ ա եղել։ Արա այդ լակոտը, որ գիշերը տուն չի եկել, ոչ մեկի տուղեղը չաշխատեց, մի հատ հեռախոս վերցնեիք, զանգեիք, ինձ ասեիք, քավոր, տանը չի, տուն չի եկել, ինչ ենք անելու։ Քավոր, որ իմանայիր, ինչ էիր անելու։ Ասենց տավի հիմա, հետք ու խելքի բանը չի։ Լավ, քավոր, գցենք իմացար, բայց ոնց պտի իմանայիր ուր ա, ինչ ա անում։ Այ բալա, ձևեր կան, մարդիկ գոյություն ունեն, օրինակ, Կորյուն Վլադիմիրովիչը, մի զորք ունի Էլդուսուս, Երևանով մեկ մանկը գա, ինքը գտնեին այդ լակոտին։ Լավ, քավոր, հիմա ես ասեմ, բաբին զանգելա իր անկերու ժենին։ Ժենին է ասելա, որ ֆրիկը զանգելա իրան ու ասելա, որ որոշ ժամանակով քաղաքից բացակայելու է։ Ինչ արել, ինչ արել արա այդ դեբիլը։ Բա, այ հենց դրա համար են կանանգստաց է շատ։ Հլը մի րոպե, բայց փող կա դրա ձեռը։ Կա, բայց ոչ այնքան, որ քաղաքից դուրս գա։ Արա այդ երեխանսկի երկու կանգար ինքնուրույն չի կարողանում գնալ, քաղաքից ոնց է դուրս գալու։ Չնայած լավ էլ կարող է, այն անգամ կատաղել էիք, հելակ փախաք, չէ՞, հաստորեն կարողանում եք։ Լավ, քավոր, ինչ խորհուրդ կտաս, նստենք սպասենք, թե վիճակ մեծ սուս մնա։ Չես հասկանում, որ չի կարելի նստել սպասել։ Ինչ, վախենում ես կարող կյանքին վերջ տա, որ իմանա ես եմ հերը։ Որ դու իր հերն ես, եթե ապացուցել է պետք ծավը տանեմ։ Երևում է ինքը բոլորից շատ է համոզված դրանում, դրա համար էլ գլուխը վերցրել ու մի խոսքով արա։ Կապոր, խնդրում եմ, էլի օգնի գտնենք էլի այդ ապուշին։ Լավ, էլ տենամ, ինչ եմ անում, կզանգեմ, բայց եթե ինքը ավելի շուտ հայտնվեց, քան թե ես իրան գտա, ասես գլուխը կախ, ականջները հովանելով գա, մի հատ դու գոնե զանգի ինձ, ասա։ Հեղավ ծավը տանեմ, հեղավ։ Դե լավ, դու էլ ատենց անմեղ հայացքով մինա երեսիս, մի քանի օր առաջ դու էիր այդ օրի, կատաղել էիր ընեց, կարծում ես չեմ հիշում, ես ոչ մի բան չեմ մոռանում։ Արա, Վալո, դուր ես, Վալո։ Ինձ համար մեծ պատիվ է հանդիպել գեներալ Սպարտակ Բալայանի հետ։ Դժբախտաբար նույնը չեմ կարող ասել, սպառնալիքներով գումար հայթայթել ցանկացող ազնվորությանը, ես չեմ ասում կնոջը, որը չի կարող հարգանք վայելել։ Կոպիտ եք, պարզ է, թե որտեղից ա գալիս ձեր որդու կոպտությունն ու անհանդուրժողականությունը։ Ամեն մարդ ստանում է այն, ինչին արժանի է, չես կարող բոլորի հանդեպ լինել կոպիտ և անհանդուրժող։ Ինչ եք ցանկանում ինձանից, ինչ եք ինձ այստեղ կանչել։ Ուզում եմ իմանալ, ինչ եք ցանկանում որդուցս։ Ես արդեն ասել եմ ձեր որդուն, կասկած չունեմ, որ նա էլ ձեզ ա տեղյակ պահել։ Ինչ եք ավելորդ անգամ ձեզ նեղություն տալիս,
Ինձ էլ իմ գործերից կտրում։ Ես ցանկանում եմ ձեզնից լսել։ Գումար։ Ես նրանից գումար եմ պահանջում։ Ինչի դիմաց։ Գոյություն չունեցող ապացույցների։ Իսկ ինչ գիտեք, որոնք են իմ ապացույցները, եթե այդ մասին նույնիսկ ձեր որդին չգիտի։ Դրեք դրանք իմ առաջ և ես կվճարեմ որդուս փոխարեն։ Լավ հայր եք փորձում լինել, ձեր տղայի բախտը բերել է, որ մինչ օրս փորձում եք նրա խնդիրները լուծել, որոնք ձեզ համարել են խնդիր։ Ես շատ լուրջ լուծումներ եմ տալիս նույնիսկ պարզ խնդիրներին։ Հավատացեք, ես ձեզ համար պարզ խնդիր չեմ։ Եվ ասեմ ավելին, ես չեմ վախենում ձեր սպառնալիքներից։ Եթե ես ինքս էժան եմ գնահատում սպառնացող և հատկապես փողի դիմաց սպառնացող մարդկանց, ապա ես չեմ կարող նույնպիսին լինել։ Սպառնալը ձեզ հարիշ չէ։ Դուք միանգամից եք գործում, ջախջախիչ հարվածներ հասցնելով։ Հետո հանգիստ ապրում եք։ Մնացեք խաղաղությամբ։ Չավարտեցինք մեր զրույցը։ Ավարտեցինք։ Ես ձեզ հետ պայմանավորվածության չեմ գա։ Համարեք սա առաջին և վերջին հանդիպումը։ Ցտեսություն։ Այդ սպոյնք, երբ թրան հաջողել չարեցին մի հատ իմանայինք։ Լյով, դու կարաս քո ընկերոջ մասին ընդհանրապես չխոսես, հա։ Դու վաբշե ձենդ կդրի մի հատ։ Քեզ խոսալու իրավունք վաբշե չկա։ Համբերի ես ամ հատ հասնենք քաղաք, պապային ասեմ թող կաշիդ քերթի։ Այս ինչ շոք է։ Այդ պատուհանը ուր ես բացում։ Չես տեսնում, որ բան կա մի ասացա յալկաշ։ Լյով, կարող ես մեքենան կանգնացնել։ Ես արագության տակ ես տռասի վրա ո՞նց կանգնացնեմ, չլինի, չէ։ Միտեղ կանգնացրա, լավ չեմ զգում։ Ես քեզ ինչ եղա, վերեք, հետ չտվիր այսօր հասար, տեղ, հա։ Ոյ։ Քիչ լակ էիր, որ այսօրը չընգնի, դեպին։ Բաբի, սիրտես քաղցր բան ա ուզում։ Կառնես։ Այդ տղա դու լրիվ տղերքի կտորնես, իրանց քթից թռած։ Այդքան քաղցր չեն ուտում, թե չհատաները կթափվի։ Ու բան չի լինի։ Հայ։ Ո՞նց անենք, որ լիվինգա։ Հետ ավճան, բան էլ չենք կարա անենք։ Այդ պիտի Վիտուսը ասկանա ու գնա լիլին հետ բերի։ Վիտուսին բան ենք ասում, իկը ջղայնանումը։ Բան չեմ ասկանում։ Ես էլ անուշ ես։ Բայց որ լիլին լինի, Վիտուսը ամենա ուրախ մարդը կլինի։ Բա ինչ անենք, որ ինքը ուրախանա։ Ուֆ, չեմ իմանում, Դավջան։ Դավ։ Առաջ մեր կյանքը ավելի ուրախ էր, չէ։ Այո։ Վերջերս բոլորս տխուր ենք, բայց ոչինչ, մի լավ բան կլինի։ Բայ միշը, բարև, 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 Դավջան, բարև միշ, բարև, բարև, ոնց ես, լավ, խապումա միշ ջան, տխուրա, բադուն նոր չասեցիր։ Գործ չունես, Դավջան, հիմա մարդիկ շատ ջղայնացած են ու միանգամից կռիվ են սկսում։
Բա ուրես կորե բրատ։ Չեմ կորել, Դավ ջան։ Ուղակի գործերով եմ ընկած։ Դու մեզ չես կարոտում։ Կարոտում եմ։ Բա ինչի չես գալիս մեր տուն։ Դավ ջան, չլսեցիր, որ ասեց գործերով եմ ընկած։ Բաբի Դավոն ինչ ասում է, շատ ճիշտ է ասում։ Ու որպեսի մեղքերս քավեմ, ուզում եմ ձեզ տեղ հրավիրեմ։ Չէ, չեն կարող։ Կարող ենք։ Դավա ջան, բա մենք մեր առևտուրը ինչ պիտի անենք։ Բաբի խուճապի մի մատնվի։ Երթուղայինով չեն գնալու, ես մեքենայով եմ։ Միշ, ասեմ մեզ ուտար։ Դավո։ Դավա ջան, խելոք մնա։ Բաբի շատ կուզեի, որ դու էլ Դավոյի նման պարզ լինեիր։ Ասա ախպերս, ուր ես ուզում քեզ տանեմ։ Դե եկեք գնանք շաուրմա ուտելու։ Ես ինչ ենք ես տղերքը դարձրել։ Դավ ջան, դու պրոբլեմ չունես, գնում ենք շաուրմա ուտելու։ Մենակ թե դու ասա տենամ, որն ես ուզում, Թումանյանինը թե Կոմիտասինը։ Կոմիտասինը, այն Թումանյանինը եղել ենք։ Հարց չկա։ Այդ վատանալուց պատճառն ինչ էր երեկվա լակածըդ։ Երևի հյուրանոցում մի բան այն չեմ կերել, դրանից էլ հիմա վատ եմ էլի։ Անիմաստ մի խոսա։ Այդ հյուրանոցը շատ լավ հյուրանոցայի ամեն ինչով ու վատ ուտելիք չի լինում։ Լյով, երևի մրսել եմ, երեկվա կերածս երևի չեմ մարսել, կամ էլ այն ալկոհոլի ազդեցությունն է էլի, հազար բան կարա լինի, չգիտեմ։ Գիտես, դու խելոք կանես քո պահվածքին հետևես, հեչ դուրս չի գալի քո պահվածքը։ Անկամ ինձ վատ զգալու իրավունք չունեմ ես, հա։ Նայած թե վատ զգալը ինչով է պայմանավորված։ Էլի վատ եմ, այսպիսի բան ինձ հետ առաջին անգամ է։ Ինչ որ ծնունդի համար Սևան հասնեն անիմաստ չէ՞։ Անիմաստ էր։ Զարմացրի, հա։ Մամ, եթե մեզ հետ կապված ինչ-որ խնդիր կա, կարող ես ասել։ Վայ, չէ, Էմիլի ջան, ձեզ հետ ոչ մի խնդիր չկա։ Միայն իմ կողմից կարող եմ ասել, որ ցանկանում եմ ձեզ միշտ միասին տեսնել, այսպես, երջանիկ։ Իսկ իմ վատ լինելու պատճառը դա, դե, իմ հոգնածությունն է, մի քիչ լավ չեմ զգում ինձ, Վալես։ Մամ, եթե քեզ լավ չես զգում, Սպարտակին ասենք, թող քեզ հիվանդանոց տանի։ Այս աթորը ծելնի, պատուցով իրար ձեր կբրնեք, գնենք հիվանդանց։ Սպորը խնջերմություն ունի։ Չէ, ասես ջերմություն ունի։ Այս պոլի բոլում պետի տարվի բժշկի տինանք էր ջերմությունը ինչից է։ Այո, դա շատ կարևոր է, իմանակ ինչից է ջերմությունը, բժշկի մոտ տանել պարտադիրը։ Բայց, նսա իրանք տանենք փոքրերի բժշկի մոտ, ձեզ է մեծերի մամա ջան։ Այ, ինձ հանգիստ թող, հա, իսկ այ երեխուն անպայման տարեք։ Դա մամա ջան, քեզ ինչ է որ վատ է զգում։ Վալես շոքից է, մի քիչ թույլ եմ, բան չկա։ Իսկ եթե երեխուն էլ չտանենք։ Աղջիկ ջան, դու ամիկվա եղանակը չես երեքսավոր, լավ ուղեր ասում են երեխուն տանակի հիվանդանոց, տանակի հիվանդանոց։ Սպողակի, որ հիշում եմ երեխան ոնց հալացում, որ բժիշկը զննում է։ Ոչինչ, հենց դրանք շատ է լացում, կասենք երեխուց յաղտու բժիշկ ջան, չէ պապային զննի։ Չէ, Էմիլի ջան, եթե նույնիսկ խնդիր էլ չունի երեխուն, բժշկի մոտ տանելը պարտադիրը։ Ասա էլ մամա ջան, ոչինչ, էլ երեխա է, խակաչի ջոգում, այ երկրորդից, երրորդից, չորրորդից հետո արդեն կընկնի գծի վրա։ Հետ կոֆեի ես մերս խմենք։ Հա, արա, խեր խաբար կա։ Դեռ չէ, շեֆ ջան։ Տնաշենանս թափով եկար, ինձ թվաց ֆրիկին գտել ես, դրել ես ճեպդ, բերել ես։ Շեֆ ջան, տղերքին տարբեր ուղություններով աշխատացնում եմ, ես էլ ամեն վարկյան զանգում եմ, եթե նորություն իմացա, ամեն առաջինը դու կիմանաս։ Արա, լակոտ Նիրան մի վնաս տված չլնի է,
Քո ֆրիկ իրան վնասի։ Չայ շեֆ ջան։ Շեֆ ջան, դե ես գնամ, նորություն լինելուն պես կգամ։ Կորյուն։ Հա շեֆ։ Արա դու ինձ սենց ոտից գլուխ տենում ես։ Հա, ինչի։ Դու իմ ու ֆրիկի մեջ նմանություն գտնում ես։ Ինչ, արա, հարցնում եմ, ես կարող եմ ֆրիկի հերը լինել, ինքը կարող է իմ տղան լինել։ Ես ինչ, շեֆ ջան, դու կիմանաս, ես ինչ ասեմ։ Հայելի, ես որ բան չունեմ ասելու, դու ինչ պետք է ասես։ Գնամ ես։ Գնա։ Կորյուն։ Հա, շեֆ։ Արա դու չէիր ուզենա ինձ պես հեր ունենայիր։ Հա չէ էլ երազի։ Այն դեպին ֆրիկ են չի չի երազում։ Դավայ։ Եկ էր, Դավ ջան, տանուշ լինի։ Սա ամեն վարկյան ուտելու կռիվ է անում։ Գիժա, սուտ ասում, բրատ։ Վայ, այդ քո լեզուն, այդ լեզուդ որջուլներին չէ իր անելու։ Միշ, բաբին բզբզում է։ Չի կարելի, Դավ, բաբի հետ ըտենց մի խոսա։ Շատ է սիրում, չէ բաբին։ Լեզուդ կտրելու եմ, Դավո, քեզ չվերաբերող բաներ ես խոսում։ Ինչ ես երեխու ամեն խոսքից հետո խուճապի մատնվում։ Երեխայա հարց տվեց, իսկ ես էլ չեմ նեղվում պատասխանելուց։ Դու այնքան բարի ու համբերատար ես, որ միշտ բոլորին ըմբռնումով ես մոտենում։ Ու ասածների մեջ էլ վատ մտքեր չես տեսնում։ Բայց միշտ չի, որ մարդիկ գնահատում կամ էլ հասկանում են այդ վերաբերմունքը։ Այդպես մի ասա, դու չես կարող միշտ իմանալ, թե դիմացինդ քո մասին ինչ կարծիքի ա։ Միշտ, հիմա դու բաբին սիրում ես։ Դավո։ Երեխու վրա մի գոռա։ Միշե իմ հետ ա։ Ես քո գոյարուց չեմ վախենում։ Դու սրան հաստատ շարմակ կաշառել ես։ Միշը այս էս տղայա ու ինչ չի կաշարել, եղավ բաբի աղջիկ։ Եղավ, դուք ոնց որ երկար եք պատրաստվում իրար գովալ, ես հիմա կգամ։ Դավ, բաբի ինչ ասես, բայց դու իմացի, որ ես իրան սիրում։ Բա ինչի չամուսնացաք, որ… Դե, տենց ստացվեց։ Բրատ, ուզում ես խառնվեմ։ Քավորդ ստեղ լիներ, կասեր, արա միշիկ ենքան անճարես, որ 6 տարեկան երեխեն ա ամուսնության հարց լուծում։ Զանգեք, տղեկներ կան։ Բայ, լրիվ մոռացել էի։ Ինչը։ Դե որ դի զանգե երեխեքին, իման ֆրիկը հայտնվել ա թե չէ։ Ինչի ֆրիկը, ուրա որ։ Գժվել, բարթացել ա սարերը։ Այ տենց ապրես, շատ ապրես։ Իրանց տեղն ա, իրանց հասնում ա, ոնց քեզ երես են տվել, դրել են գլխներին, նենց էլ թող հիմա քո արածներն ու ասածները կուլ տան։ Բաբի ֆրիկին ի՞նչ ա եղել։ Տուն չի եկել, չգիտենք էլ ուր ա, ճղայնացած ա։ Ինչի, կամ ո՞ւմ վրա։ Չի ուզում հորդ տղան լինել, այ քեզ բան, ֆրիկն ու միշը կարող են եղբայրներ լինել։ Սպառնալը ձեզ հարիշ չէ, դուք միանգամից եք գործում, ջախջախի չարվածներ հասցնելով, հետո հանգիստ ապրում եք։ Այդ կնոջ խոսքերի մեջ ես խորը տողատակեր տեսա, նա ինձ մեղադրում էր, իսկ ընծանոթ մեկը դա անելու պատճառ չէր ունենա։ Անժել ինձ ատելու լիարժեք իրավունք ունի։ Թեթև եմ պատկերացնում Քավորի ֆրիկի հայր լինելու միտքը, բայց ինչ կանեի, եթե ես լինեի ֆրիկի փոխարեն, արդյոք ես Քավորին կներեի։ Յուրիս չի սխալվում, որ այդ աղջկան Անժելի տեղն ա դրել։ Մի րոպե կանգնեք։ Մի բան լավ կլինի,
Եթե Ֆրիկը Քավորի տղան դուրս գա, Քավորը նրան ուրիշ ձև թևի տակ կառնի, և ես ինձ դրանից հանգիստ կզգամ։ Կիմանամ, որ այդ մի գիժը պաշտպան ունի, այն Լյովիկներն ու մնացածը չեն վնասի իրան այս կյանքում։ Տանո! Ալես, կարող ես մի հոպե կանգարդել։ Շուրեկան եմ խոսքս հարգելու համար։ Ճիշտ է, ես փողոցում եմ մեծացել, բայց դրանից ավելի շատ եմ դասյարակություն ստացել, քան ոմանք։ Ինձ թվում է կարիք չկա անուններ տալու։ Այո, երկե, ես միշտ հարգել եմ ճշմարտությունը։ Ցավոք, ձեր որդին և թոռը ձեզնից ոչինչ չեն ժառանգել։ Ես ձեզ հետ պայմանավորվածության չեմ գա։ Համարեք սա առաջին և վերջին հանդիպումը։ Հապագում եմ, որ դու և իմ Սպարտակը միմյանց նկատմամբ ունեցած անիմաստ ատելությանը վերջ տաք։ Գիտեք, այդ նախադասությունը իմ մեջ ծիծաղը առաջացնում։ Դու համեստ ու հավասարակշռված մարդ ես, և խնդրում եմ քեզ, որ խնդրանքը չմերժես։ Ում էլ ինչքան հարգ եմ, անուն ինչ-որ մեկի, ես կյանքում իմ զգացմունքները չեմ մոռանա իմ թշնամու հանդեպ։ Խնդրում եմ։ Մի խնդրեք ինձ, որ ես ինձ վատ չզգամ, ու անընդհատ ես նույն հարցնա ծակում իմ մեջ, թե ինչի։ Ինչի պետք է ես մոռանամ իմ ատելությունը ձեր թոռան հանդեպ։ Դու էլ ես իմ թոռը։ Ինչ ասացիք, այդ ինչ ասացիք։